Ոչ ինքն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Պարոն Հարությունյան, այսօրվա մեր հարցազրույցը ուզում եմ սկսել մեր նախորդ հարցազրույցի որպես շարունակություն։ Դուք ասել էիք, Պուտինի պլանը Հայաստանում դեռ չի ավարտվել, սպասենք հոկտեմբերին։ Հաշվի առնելով, որ ներկայիս հրադադարը բոլորս ենք հասկանում, որ ժամանակավոր է, նաև հասկանում ենք, որ հոկտեմբերը իսկապես թեժ է լինելու, աստված ոչ արասե, բայց այդպես է երևում։ Եվ այսպես, դուք ասում էիք, Պուտինի պլանը դեռ չի ավարտվել։ Հա, էլի ասում եմ, որ չի ավարտվել։ Հա, կարող ես մի երկու շաբաթ սխալվեցի ժամկետի մեջ, այստեղ հաշվում էի, որ Բրյուսելի հանդիպումը, մինչև Բրյուսելի հանդիպումը պատերազմական գործողություն չի լինի։ Հետո ենթադրում էի, որ գուցե մինչև ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան, որը սեպտեմբերի 15-ի 20-ի կոմերես սկսվում, ավարտվում է 25-ին բան, մինչև դա էլ կարող է չլինի, տենց էի հաշվում, դրա համար ասում էի 25-ից 27-ից հետո, հիմնականում հոկտեմբեր-նոյեմբերին, որտեւ դա այդ ակնհայտ է նոյեմբերի 9-ի փաստաթղթից է սաղել, ինչ որ ես ասում եմ, այդ փաստաթղթից է բխում, որ ռազմական գործողություններ են լինելու, ուղղակի հաշվում ես, որ ասենք նաև պետք է Բրյուսելի հանդիպումը ինչ-որ ձև տապալվի, դրա համար ասենք օրերա պետք, որ տապալումից հետո իրանք այդ գործողությունները անեն, այսինքն այս չի, որ ես ինչ-որ մի հատուկ բան պայծառատեսեմ եղել, ինչ-որ բան տեսել եմ կամ ենթանենք սխալվել եմ մի երկու շաբաթ շուտ ա եղել, այդ պրոցեսը էլի կա, դա Պուտինի պլանը բնականա կա, չգիտեմ, ասենք հիմա ինչ… Ինչն էր այդ պլանը, լավ, մենք… Այդ պլանն է, որը պետք է Սյունիքի միջանցքը, այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետն է, որը իրանք պետք է փորձեն իրականացնել, հետևողականորեն փորձում են իրականացնել, ու մեկ էլ դա գլոբալ առումով Լենին-Քեմալ պայմանագրի բանն է, վերահաստատումն է, դա իրանք անխուսափելի պրոցես են, բայց դա մի հատ խնդիր կա, ասենք ես որ նայում եմ, տեսեք, Նիկոլը ինքը ինչ է հայտարարում, մի քանի ուղղությամբ այս բանը, այս թշնամանքը ու դավաճանությունը հայ ժողովրդի նկատմամբ, Հայաստանի պետության նկատմամբ, այս մարդիկ մի քանի ուղղությամբ են իրականացնում, տեսեք, Ռուսաստանը երբ որ հայտարարում էր դեռ Գարնանը, որ մենք դեմ ենք պատերազմի խաղության փաստաթուղթը ստորագրելուն, իրանք այսինքն ասում են, մենք ոչ թե դեմ ենք խաղությանը, այլ մենք համարում ենք, որ դեռ շատ վաղ է խոսալ խաղության պայմանագրի մասին, դա արդեն նորմալ առողջ դատողություն ունեցող մարդկանց կարար հուշեր, որ իրանք հենց դեռ ռազմական կոնֆլիկտներ են նախատեսում հայ-ադրբեջանական հարաբերություններում, դրա համար էլ խաղության փաստաթղթի մասին այդ մարդիկ ասում են վաղ է, այսինքն հենց պետք է կռիվ կանելու, սա էլ ինքը ուղղակի կամ անուղղակի ապացույց է, որ ռազմական գործողությունները շարունակվելու են, ոչ միայն 9-րդ կետը, որը Սյունիքի միջանցքը նախատեսում ըստ իրանց, էլի ոչ ըստ հայկական կողմի, այլև իրանք չեն ցանկանում, իրանք չեն ցանկանում, որ արևմուտքը վերցնի խաղության փաստաթուղթը իրականացնի ռուսական, ու այդ բացայտ ասում են, ասում են մեր ձեռիս տանում են, թե մետրամետրիկու դաշնակիցի համար ուզում ես խաղություն լինի, գումար ինչ կապ ունի, դու ես էդի անում, մյուսն անում, բոլորով միասին եք անում, թե լոկալ եք անում, ինչ կապ ունի, չէ, այն մարդը կռիվ է տալիս իր շահերի համար, հայ ժողովրդին օգտագործելով մանրադրամ, Հայաստանի քաղաքական իշխանություններն էլ դրանց դավաճաններն են, ու տեսեք պատական չի, պատերազմը գնում է, ես նաև ինչ էի ասում, ասում էի, երբ որ պետք լինի, ԿԳԲ-ն 100 000 մարդ կհանի փողոց, հիմա հենց դեռ պետք չէ, բայց տեսեք, ինքը ինչ խոդ է անում, որպեսի արևմուտքին ցույց տա, որ հայ ժողովուրդը դեմ է խաղաղության փաստաթղթին, այն մնացած կորուստներին ինքը խնդիր չունի, հայ ժողովրդի վրա թքած ունի, բայց ինքը խնդիր ունի Եվրոպային այդ Շարլ Միշելին բանին ցույց տա, որ հայ ժողովուրդը դեմ է խաղաղության փաստաթղթին, ոչ թե ինքնա դեմ, թեկուզ ինքը բացայտ ասել է, որ ինքը դեմ է, փորձելու է հիմա հիմնավորի, ասի այն հայ ժողովրդը դեմ է, դա համար ինքը ինչ ասում, ԿԳԲ-ի այդ գեներալ Մաքսիմովը Նիկոլին ասում է, հել հայտարարի, որ ես բանը պատրաստ եմ ցանկացած խաղության թուղթ ստորագրեմ, մզիչումներով էլի, ասենք բացի 29800-ը, հետո իր գործակալների միջոցով ժողովրդին հանում է փողոց, որ մենք դեմ ենք այդ փաստաթուղթ ստորագրելու, ու եթե արևմուտքը կռիվը չկանգնեցներ, այդ պրոցեսը հիմա տեղեր ունենալու, այսինքն այդ 5-րդ շարասյունը հելնելու էր Նիկոլին տապալ էր ու խաղության փաստաթուղթը բնականաբար առնվազն 6 ամիս մի տարի, եթե ոչ ավել, ձգվելու էր, բայց քանի որ արևմուտքը կանգնացրեց պատերազմը,
Իրանք տեսան, որ այդ պրոցեսը այսօր վաղա, բերել Նիկոլը չի, Նիկոլի գլխին պետք է կոտրեն, ես հետի ասել եմ, ու ես զարմանում եմ մեր ժողովրդի տգիտությունը, էլի ահավոր ոչ միայն տգիտությունը, ամբողջ աշխարհը տեսնում է, որ մեր ժողովրդը ոչ միայն տգետ է, ոչ միայն քաղաքականապես է տգետ, ինքն է վախկոտ է ու անտարբեր, թքած ունի սեփական հայրենիքի վրա, սա ես չգիտեմ էլ մեր ժողովրդի ոնց ասեմ, ու ես ձեզ ասեմ նաև, այսինքն ուզեմ ասեմ Նիկոլի այդ սցենարները, որ մեկ ասման թուղթը կստորագրեմ, հետո հելավ ասեց ես չեմ, որտեղ արդեն իրավիճակը փոխվեց, արևմուտքը կանխեց ռազմական գործողությունները, ուրեմն հետաձգվում է նորից, դրա համար Նիկոլը հետ վրցրեց իր խոսքը, բայց իրանք բաց այդ դավաճանություն են անում այսօր, ոչ միայն Հայաստանի քաղաքական իշխանությունը, այլև Հայաստանի ռազմական իշխանությունը միասին, այսօր լսում եմ շտաբի պետի ասուլիսը, դա ոնց որ ես ձեզ ասեմ, երբ որ լսում էի, սկզբից ինձ թվաց, որ դա մեր շտաբի պետը չի, եթե ասենք միջազգային կարմիր խաչի գրասենյակի ղեկավար կլինի, կամ ասենք ենթարենք հումանիտար այն հուման ռայս ոչի ինչ-որ ՀԿ միջազգային կառույցի, որ խոսումա մարդկանց գերիների հետ սենց են վարվել, ենց են վարվել, ոնց որ զինվորական չլի, սկզբից տպավորությունն է տեսել, որ մի հատ հումանիտար ինչ-որ ՀԿ-ի մարդ խոսա, հետո երբ որ մի քիչ լրիվ լսեցի, ես հասկացա, որ ինքը Թուրքիի շպիոն, ադրբեջանցու, ոնց որ Ադրբեջանի շտաբի պետը կխոսա, հիմա առաջիկայում կխոսա, ինքը խոսում էր Ադրբեջանի շտաբի պետի անունից, ու այնքան ճղայնացած եմ ես, որ ասենք իմ բանի լեքսիկոնը ես որպեսի չլինի եթերը բանուման, ուզում եմ մեր հայ մեծագույն մարդկանց խոսքը մեջ բերեմ, նժդեհ այդ շտաբի պետի Նիկոլի նմաններին ասում է Մոսկվայեն ղրկուված պոզերը, իրանք Մոսկվայեն ղրկուած պոզեր են, մեր լեզվով Մոսկվայից ուղարկված բոզեր են, սա նժդեհն ասում նման մարդկանց մասին, այսի ես գոնե այս լեքսիկոնից դուրս չնած, օրինակ Ուկրաինայում գեներալներ կա խոսում են, իրանց այդ նմանների մասին ասում են սուկաներ են դրանք, բաց հայտ էկրանով հարցազրույցներով ասում են, որ դուք սուկա եք, այս գեներալը, որը Մոսկվայա սովորը, ես տեսեք ասեմ, ամենագլխավոր մեխը, որ մեր ժողովուրդը չգիտի, ուրեմն այս գործողությունները կարելի չէ, անհրաժեշտ է ու պարտավոր ենք գնահատել որպես պատերազմ, Ադրբեջանը սկսել է երրորդյա պատերազմը իրականացրել Հայաստանի դեմ, Նիկոլ Փաշինյանը դա շատ լավ գիտի, ու ինքը վիժված տականք է, որտեղ ինքը կատարում է Մոսկվայի պատվերը, որպեսի չգնահատվի սա որպես պատերազմ, ես այսօր ուզեցել եմ ամենաշատը խոսամ այս մասին, որ Հայաստանի նկատմամբ Ադրբեջանը սանձազերծել է, դա կոչվում է լոկալ պատերազմ կամ սահմանափակ պատերազմ, ինքը բայց լայնամասշտաբ ռազմական գործողություն է, որը գնահատվում է որպես լոկալ կամ սահմանափակ կամ փոքր պատերազմ, այդ միջազգային տերմիններ կա, այդ վիժված բանը շտաբի պետը 40 րոպե ասուլիս է տալիս, ինչ տերմին ասել օգտագործեց ռազմական, բացի պատերազմ բառը, որտեղ իրանց հանձնարարություն կա Ալիևի կոմից, Պուտինի կոմից, որ իրանք հիմնավորեն Ադրբեջանի դրույթները, Ադրբեջան այս պատերազմը, որ սկսել է, ինքը չի հայտարել որպես պատերազմ, եւ որ Պուտինը սկսում էր Ուկրաինայի դեմ այս լայնածավալ պատերազմը, ինքը չի անում դրել պատերազմ, ինքը դրել է հատուկ օպերացիա, հիմա Ադրբեջանը, որ Հայաստանի դեմ պատերազմ սկսեց, ինքը դա ասեց պատժիչ գործողություն է, որովհետեւ մի քանի օր ինքը նախապատրաստում էր, ասում էր հայերը կրակում են, վիրավոր կա, չգիտեմ ինչ կա, որպեսի աշխարհի առաջ միջազգային հանրության, ինքը հիմնավորի, որ սա հատուկ գործողություն է, ասիկա հատուկ գործողությունը պատերամ չի համարվում, համարվում է պատժիչ գործողություն կամ անվտանգային գոտի ձևավորելու գործողություն, ու դա այսօր եթե Ադրբեջանում շտաբի պետը ասուլիս տար, խոսար նույն ձև, ինչ որ խոսացել է Հայաստանի շտաբի պետը, հիմա ադրբեջանցիկ, ոչ Ալիևը, ոչ իրան շտաբի պետը, այլ կարիք չունեն ջանք թափեն, հիմնա խապելու, որ սա պատերազմ չի, այլ պատժիչ գործողություն, հա հատուկ օպերացիա, այլ իրանք հղում կարան անեն Հայաստանի շտաբի պետին, որը ասում էր մարտական գործողություն, չգիտեմ ռազմական գործողություն, ինչ ասեք ասես, բացի պատերազմ տերմինը, ու այնքան տականք են, իրանք փոխանակ ինքը խոսում է բանը, մարդկանց մասնատել են բան, դա ասում եմ կարմիր խաչի ֆունկցիա կարելի, որ ստե համապատասխան գրասենյակը լինի կարմիր խաչը, գնահատի գերիների հետ շատ վատ են վարվում, չգիտեմ ինչ, իրան ասում են բա ջերմուկով գալիս էինք, ասում են հրթիրա կոծվել է, էսի ասում է ջեր թրիչքային է տեղի ունեցել կամ թեր թրիչքային, այսինքն այն, որ ադրբեջանցին ասի ես պատերազմ չեմ սկսել Հայաստանի դեմ, այլ ես սկսել եմ պատժիչ գործողություն, միջազգային հանրությունը այդ ռազմական կցորդներ են, միջազգային հանրությունը նրան ասի բա դու ես խփել ճանապարհներին, քաղաքացական օբյեկտներին, ինքը կարող ասի դա ջեր թրիչք ա եղել,
Այն էլ հավատան կամ չհավատան, բայց դի խափի ինքը, բայց որ հայկական կողմն է Ադրբեջանի փաստաբանությունն անում, դա Ադրբեջանի վիշված կշպիոն է լինի, ու ես գիտեք մինչև հիմա Հայաստանի ղեկավարությունը դավաճանություններ արել, ու ակնհայտ է եղել դավաճանությունը, բայց ասենք կարող է 1000 մարդ, 2000 մարդ հասկանում, որ Հայաստանի քաղաքական իշխանությունը Ռուսաստանի ու Ադրբեջանի օկտին կամ ավելի ճիշտ Ռուսաստանի ցուցումով Ադրբեջանի օկտին դավաճանում է սեփական ժողովրդին ու հայրենիքին, դի ասենք կարող է հազարավորներ իմանան, այսօր այս մարդիկ, այս գեներալ շտաբի պետը հելավ 8 միլիարդի առաջ բաց այդ դավաճանական ելույթ ունեցավ, բացահայտ, այսինքն ինքը օրինակ ասես բանել ասեմ, օրինակ ինքը ավարտել է ենթադրենքը ռուսական, որտեղ ակադեմիաների ինձ Խաչատուրովը ասեց, որ Կլաուզևիցին ռազմական ակադեմիայում անցնում են, հիմա ես կամ այնտեղ թեկուզ ամեն դեպքում դավաճանությունը, բայց ասեմ կամ ինքը չի կարդացել ինչա նշանակում պատերազմ, որը ես բացառում եմ, ես ավելի համոզվա, երկու դեպքում էլ դավաճանությունը իհարկե չի ներվում, Կլաուզևիցը ասում է, որ ընդհանրապես պատերազմների մի քանի տեսակ, ունենա Կլաուզևիցը չէ, կա պատերազմի կրիտերիաները, որոնք են լայնածավալ պատերազմ, սահմանափակ պատերազմ, Տոչեշնի պատերազմ, չգիտեմ, լոկալ պատերազմ, հազար ձևի վերսիա, բան, պատերազմական մոտեցում կա, բայց պատերազմը չեն որոշում նրա ինտենսիվությամբ, կա ինտենսիվ, բարձր ինտենսիվության պատերազմ, ցածր ինտենսիվության պատերազմ, հեռահար պատերազմ, լավ, ինչի՞ չի օգտագործում պատերազմը, միակ կներեք, էլի ես սա շատ հեսակական դրան, էլ ես հիմնավորում եմ այն, ինչը որ իրանք չեն արել, որ հետո ասեմ ինչի չեն արել, ես սա ուզեմ հանգամանալից ասեմ, որովհետև քանի որ ես կպնում եմ զինվորական մասնագետի, որին ես զինվորական մասնագետ չեմ, ես բնի շատ փորձեմ հիմնավորել ամեն ձև, որ իրանք չկարան հակադարձեն կամ իրանց մեջ կրուտի տանեն, հիմա ուզեմ ասեմ պատերազմի տարբեր ձևեր կա, բայց պատերազմի չափանիշը ոչ լայնածավալնա, փոքրածավալնա, ոչ լոկալնա, ոչ ինտենսիվնա, ոչ այլ, կա սենս բան, հակառակորդը կամ թշնամին խնդիրա դնում իր հակառակորդ թիրախնդրած երկրից կորզել քաղաքական զիջումներ, դա կլինի տարածքի զիջում, ասիկա ենթարկենք, դա կլինի ասենք ազատության զիջում, իրանց ազատությունը սահմանափակի, կլինի ասենք գաղափարախոսական զիջում, ասենք Կլաուզևիցը տենց գրում ասում, օրինակ իդեալոգիական պահանջ կարող է դնել, որ ասիկ իդեալոգիականի մեջ ինչ է մտնում, եթե ինքը կարող ասի հայ ժողովրդի պատմության գրքերում, ես կարդում եմ, որ դուք գրել եք թուրքերը ցեղասպանություն են արել, այդ կետը հանեք, կամ ասենք գրել եք, որ Ադրբեջանը գրավել է Ղարաբաղը կամ այս արենը արել, այդ կետը հանեք, դա մտնում է իդեալոգիական զիջման մասին, այսինքն պատերազմ ասում է, իր առաջ եթե ունի քաղաքական խնդիր հակառակորդին լուծելու, բռնության միջոցով իր կամքն է հարկադրում, այսինքն ինչքան է ռազմական պատերազմական գործողությունը անհրաժեշտ, որ ստանա իր ուզածը, հենց դա լինում է պատերազմ, այսինքն ստեղ այս մարդիկ ու հետարքիրեն է, որ մեր ներկայացիչը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հելե խոստովանել, ասում եմ մեր հետախուզությունից կամ մեր տեղեկություն ունենք, որ իրանք նպատակ են դրել Նախճեվանը մտնեն գրավեն, այսինքն սա ոչ միայն իդեալոգիական զիջման քաղաքական պահանջա, սա ոչ միայն ազատությունների քաղաքական պահանջա, կյանքի թշնամի ժողովրդի կյանքը խրելու պահանջա, որ սպանում են պատերազմով, այլ կա հենց հիմնավորում, իրանք ուզում են միջազգային բանով այդ միջազգային ասպարեզում ասում է, որ թուրքերը ուզում են Սյունիքի միջանցքը, Զանգեզուրի միջանցքը, որովհետև հելան ՄԱԿ-ի անդամության խորհրդի մասին, այսինքն այդ բոլոր կոմպետենտա կոմպոնենտները, այդ բոլոր բաները ցույց են տալիս, որ սա եղել է պատերազմ, իսկ այդ լայնամասշտաբությունը, հետո տես լսում եմ, այդ ոչ մի անգամ պատերազմ բառը չի ասում, բայց ասում են ինչ հեռավորության վրա է, տես մասնագետներ կան, կցորդներ կան դե նստած, իրանք գիտեն, որ սա դավաճան այս գեներալը, Ադրբեջանի օկտին գործող դավաճան շտաբի պետ, որը ծառայում է այսօր արդարացնելու Ադրբեջանի պատերազմական մեղադրանքներ, ասում եմ, հա, թող ես դրա համար երկար եմ խոսում այս թեմայով, ու իրանք գիտեն, որ Մոսկվան ծրան հանձնարել է, որ Ադրբեջանի պատերազմական գործողությունները մեղմացնելով արդարացնի, որպեսի չդիտվի պատերազմ, դրա համար մասնագետ են ընդեղ նստածները, ասում են քանի կիլոմետր հեռավորությամբ են խփե, սա հեքիաթ է պատմում, այսքան կիլոմետր ասում է, բայց ձեր թռիչքային ա եղել կամ թեր թռիչքային ա եղել, այսինքն դա պատական հարված է, պատերազմ ա եղել, վերսը Յուգասլավիայում խփում էին, ասին Չինաստանի դեսպանատան մոտ անգեն ՆԱՏՕ-ի հրթիռ, ասին դա պատական ա եղել, այսինքն բոլոր պատերազմներում լինում է նաև չնախատեսված
Գեր թրիշկային կամ թեր թրիշկային, բայց եթե նույնիսկ պատական լինի, ինքը փոխանակ ասի սա պատերազմ է ու հղում անի, որ դուք տեսակ ճանապարհին ա՞նգ է, թուրքը սկսի արդարանալ, ասի դա պատական գեր թրիշկա։ Ինքը, այսինքն ագրեսիա ենթարկված կողմի շտաբի պետը արդարացնում է Ադրբեջանի գործը, որենի պետք է վաղը նրան դեմ տան, ասեն ախպեր, եթե դու անվտանգային գոտի էիր ստեղծում, ինչ ես խփե Ջերմուկի ճանապարհին, ինչ ես Մարտունի 50 կիլոմետրա թե քանի կիլոմետրա իրանք տես մի պահ լղոզված ասեց, ասում է 50 համասում է 50, հետո ասում է 50, 50 ինչի մանաս կարող է 5 կիլոմետր 0 մետր, այսինքն իրանք այդ բոլոր ամբողջ ելույթը կամ ընդ ասում են ինչքան մարդ, որտեղ նրանք մասնակետ են, ասում են մենք սրանք ասող չեն, ծախու դավաճան տականքներ են, բայց մենք մասնակետներ ենք իրենք, որտեղ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հիմա դիտորդական խումբա չէ ուղարկում, որ պարզի էտի ինչա տեղի ունեցել տարածաշրջանում, որտեղ ես ձեզ նաև ասեմ, Հայաստանը ինչի դիմեց ՄԱԿ-ին, որտեղ Ֆրանսիան ՄԱԿ-ի նախագահը լնելով անվտանգության խորհրդի, իր նախաձեռնությամբ մեղրում է ինքը անցկացնելու էր, անկախ Հայաստանը դիմեր թե չէ, ռուսների ցուցումով Նիկոլենկ դիում են, որպեսի հանգարց, հեսա կասեմ ինչն է կարևոր, խիա կարևոր պատերազմ տերմինը, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հայկական կողմը մտներ պահանջելով, որ Ադրբեջանը պատերազմ սկսել սուվերեն հանրապետության նկատմամբ, առաջանալու էր Ադրբեջանին ագրեսոր ճանաչելու խնդիր, իսկ եթե ագրեսոր ճանաչեին Ադրբեջանին, որը սկսել է պատերազմ մեր սուվերեն տարածքի վրա, պատժամիջոցների հետևանքներ էր ենթադրելու, մեր ժողովուրդը միշտ ասում է, ինչի է միջազգային հարությունը մեզ չի պաշտպանում, ինչի չի պաշտպանում, այս անգամ հերթական անգամ մեր ղեկավարները դավաճանաբար չէին դիմում, բայց ստիպված դիմեցի, որտեղ Ֆրանսիան իր նախաձեռնությամբ, իսկ անվտանգության խորհրդի յուրաքանչյուր անդամ ունի սեփական նախաձեռնությամբ դիմելու, դրա համար սրանք դիմել են, նույնը ՀԱՊԿ-ին, իրանք ինչ են դիմել երկրորդ կետով, որտեղ ռուսները ասել են, ասեք, որ սա պատերազմ չի, սահմանային բախումներ ա, լայնածավալ բախումներ ա, լայնածավալ բախումների համար երկրորդ կետն ա բավարար, իսկ եթե հայտարարվի, որ մեր վրա սկսվել ա պատերազմ, չորրորդ կետով իրանք պարտավոր են լսեն կամ մեզ օգնեն կամ էլ բացահայտվի, որ իրանք չեն կատարում դա, այս սրա համար եթե ժողովուրդը կարող չի հասկանա պատերազմ տերմինը ռազմական բախում, մարտական գործողություն, հատուկ օպերացիայից ինչով է տարբերվում, ես ասում եմ, որ պատերազմ տերմինը ունի ռեալ հետևանք, որը հնարավորություն կտար ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ անդամներին ընդհանուր արմամ միջազգային հանրությանը ավելի ժոստկի, ավելի խիստ ներգրավել ես հայ-ադրբեջանական կոնֆլիկտում, որով մենք կպաշտպանվեր մեր շահերը, այս սրա համար է, որ սրանք լցված են գործի բացայտ դավաճանություն են իրականացնում, 8 միլիարդ մարդ լսում էր այսօր դրա ասուլիսը, ասում է, բա այն, ասում է, լավ, քաղաքացական ինչքան մարդ եք տարհանը, այնքան տականք են, չեն ուզում թիվ ասեն, որովհետև սրանք ցուցում են ստացել, ասեք սրանք չեն հասկանում այսօրվա տենստասները, բայց ռուսական հատուկ ծառայությունները լավ գիտեն, որ այդ զինվորական կցորդները որ կան, իրանք կարան հարցերի միջոցով, անուղակի հարցերի, որովհետև սա պրյամո չի ասում պատերազմ, իրանք ասեն, մենք հարցերը ճշտենք, որից հետո իրանց մասնագետը եզրակացնեն, որ տեղի ա ունեցել լայնածավալ պատերազմական գործողություն, ոչ թե ռազմական պատժիչ գործողություն, որովհետև եթե տեղանք ասում են ինչքան տեղանք հանդգծվում, սրանք սկսում են էլի հեքիաթ պատմել, ստե 4 միջև, որտեղ անվտանգային գոտի միջև 5 կիլոմետր թույլատրված ա, ոնց որ Գոլանի բարձունքները Իսրայելը վերցեց ու չի տալիս, ասում անվտանգային գոտի ա, ոնց որ մենք այն 7-ը շրջանի վրա ենք 30 տարի ասում ու դա չէր համարվում բան, ագրես, Հայաստանը չէր ճանաչվում ագրեսոր, որտեղ ասում են անվտանգային գոտի ա, հիմա Հայաստանը, իսկ Ալիևը կռիվ էր տալի, 4-ը ռեզոլյուցիա ստացավ, բայց իտո չկարողացավ հասնել նրան, որ Հայաստանն է ագրեսորը, ասեց Ղարաբաղի հայկական զինված ուժերն են, հիմա սրանք փոխանակ կռիվ տան Ադրբեջանին ճանաչեն ագրեսոր, որ իրանք կարողանան կանխեն Ադրբեջանը գնի պատժամիջոցների տակ, համ Հայաստանի ժողովուրդը անվտանգ ապրի, համ էլ Ղարաբաղի հարցում կարողանան բան անեն, չէ, սրանք ընկել են Ադրբեջանի փոխարեն Մոսկվայի հրահանգով, փորձում են ՄԱԿ-ում հիմնավորել անվտանգ, որ պատերազմ չի սկսի Ադրբեջանը մեր դեմ, այսինքն իրանք նաև դրանով հիմնավորում են, որ մենք կրակում էինք, այսինքն Ադրբեջանի շարը, որ հայերը պարբերաբար խախտում են, հիմա սրանք, որ հիմնավորում են ինքը արել է անվտանգային գործողություն, նկարագրում են 5 կիլոմետր, միտե 4.5 կիլոմետր են մտել, միտեղ չգիտեմ 7.5 կիլոմետր, դա թույլատր կամ մյուս կոմիտեի ասում են, սահմանազատումը որ չկա, սահմանները հստակ չի, իրանք ոչ թե հնարավորություն են տալի Ադրբեջանը արդարանա,
Այլ հենց իրանք են արդարացնում, որտեղ բոլոր ռազմական փորձագետները գիտեն, որ 5 կիլոմետր անվտանգային գոտին, տեղ-տեղ կարա լինի 6-7 կիլոմետր, տեղ-տեղ էլ 4.5-3 կիլոմետր, ասեք մի եսի մի ինչ չի, բայց 6-ը հատվածից խփել են Հայաստանի վրա, դա ուղղակի ակնհայտ պատերազմական գործողություն է, ու նորից եմ կրկնում, ու նաև ես ձեզ ասեմ, Հայաստանի ԿԳԲ-ի պետներ մի տականքան է, որովհետև իրանք շատ լավ գիտեն, այն ինչ որ հիմա ես ասում եմ, պատերազմի ինչ կատեգորիա է, որ Նիկոլ Փաշինյան, Հայաստանի քաղաքական իշխանությունը, հետևից էլ ռազմական ղեկավարությունը, այսօր ակնհայտ դավաճանական արարք են անում, այսինքն թաքցնում են ոչ միայն հայ ժողովրդից, այլ միջազգային հարությունից, որ Ադրբեջանը պատերազմ է սկսել, դա կոչվում է հիմա երրորդ պատերազմ, միջայլոց 1967 թվին իսրայելի-արաբական 6-օրյա պատերազմ կար, ռուս-վրացական 5-օրյա պատերազմ կար, 16 թվի ապրիլին 4-օրյա պատերազմ էր, ես էլ 3-օրյա պատերազմ է, այսինքն սրանք ծառայում են թշնամուշայերին, ու այս ամեն ինչը անկախ դրանից գիտակցում են, գիտակցելով են դավաճանում, թե չգիտակցված, դա պատժից չի ազատում, Հայաստանի ԿԳԲ-ի պետը, ու ես դիմեմ ԿԳԲ-ի պետը մի տականք դավաճանել նայ հա, որ ես հայտարարություններով հանդերձ ինքը չի ձերբակալում, բայց դիմեմ, եթե Հայաստանի ԿԳԲ-ում կան բաժնի պետեր, վարչության պետեր, վարչության պետի տեղակալներ նման կոմպետենցիա ունեցող, նրանք թող քրեական գործ հարուցեն, թե չէ բոլորը, ես չնայած ասում եմ, Հայաստանի ԿԳԲ-ն եղել է Ռուսաստանի, Հայաստանում դավաճանության ворջը ԿԳԲ-ն է, որտեւ եթե շտաբի պետը զինվորական ուզենա ճշմարտություն ասի, կարող է ԿԳԲ-ից կանչեն, ասեն, որ եթե այսքան կոմպրոմատ կա, ասես փողես կերը, ընդ է կոռուպցիա էս արը, ընդ է սալդատ էս ազատ է, թե չէ քեզ կդատեն, ուրեմն հել դավաճանություն արա, եթե ԿԳԲ-ն ինքը սաուչասնիկ է, այս փաստացի դավաճանություն արեց այսօր ասուլիսում, եւ որ ամբողջ աշխարհի 30 երկրի ներկայացուցիչ դեմ, ինքը ամեն կերպ հիմնավորեց, որ Ադրբեջանը պատերազմ չի սկսել Հայաստանի դեմ, սա ակնհայտ 8 միլիարդի առաջ այդ դավաճանությունը, ու երբեք դա չի վերանալու, Նիկոլ Փաշինյանը, որը պարբերաբար ասում էր ռազմական բախում սահմանային կոնֆլիկտ չգիտեմ ինչ, այդ էլ ակնհայտ դավաճանություն, բայց այդ երկրները ասում են, էս տգետ անասուն է, էլի էս քաղաքական ղեկավարը, կարող ինքը չի էլ հասկանում պատերազմը ինչ է, ռազմական սահմանային բախումը ինչ է, դրա համար գնանք հարցնենք զինվորականին, զինվորականն էլ է նույն ձևի խոսում, որը ինքը ասում եմ, ինքը 1000 տեղ կարդացել է պատերազմի կրիտերիան որն է, այսա բացայտ դավաճանությունն է, որի համար ես էսպես խոսում եմ, հիմա հաջորդ հարցը այն հարցներ, ինչու իրենք պատերազմը, ասացի բա, որտեղ պատերազմը ենթադրվում է հետևանքներ, ինչու չեն ուզում որ հետևանքներ, երբ որ Սադամը 6 ժամում Քուվեյթը գրավեց 91 թվ 91 դուք լսեք, եթե ասում, հենց դրա մասին եմ խոսում, ասեմ 6 ժամում Սադամը մտավ Քուվեյթը օկուպացրեց, իսկի զոհեր էլ չեղան այնքան, ինչքան որ հիմա հայերը տվել են, ամերիկացիք մցրին հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, որ մի երկիր հարձակվել է մյուս երկրի վրա, կատարել է պատերազմ է սկսել ու ագրեսիա արել, եւ որ այդ պատերազմ փոշիվածը 6 ժամ հետև է, 6 ժամ ավարտվեց պատերազմը, ու դրա համար ամերիկան մցրեց անվտանգության խորհրդում համապատասխան ագրեսոր ճանաչեցին Իրաքին ու Սադամ Հուսեյնին, իրանք պահանջեցին 6 ամիս ժամանակ տվին զորքերը դուրս բերել, դուրս չեկավ տվին Իրաքը ավիրեցին, մինչև այսօր այդ պետությունը ձևական գոյություն ունի, մենակ թղթերի վրա ինքը փաստացի այլևս գոյություն չունի, այսինքն պատերազմը միջազգային հանրությունը դրել է ծանր հանցագործությունների շարքին, ու այդ ժամանակ պարտադիր չի, այդ պարտվող կողմը ինքը ի վիճակի է Ուկրաինայի պես դիմադրություն կազմակերպի, թե չէ, եթե ի վիճակի է, Ուկրաինայի պես կօգտեն զենք կտան, որ ինքը իր երկրի տարածքային ամբողջականություն ինքնիշխանությունը պաշտպանի, թե ինքը ի վիճակի չի, համապատասխան երկրների կոալիցիան զորքը կմցնի կշպրտի դուրս մեր տարածքից, եթե անհրաժեշտելի Բաքուն է գրավի, այս այ որ Ռուսաստանի ձեռնտու չի, ու Ռուսաստանի երաշխավորությամբ Ալիևը հարձակվում է պատերազմը սկսում Հայաստանի դեմ, վստահ որ Հայաստանի դավաճան ղեկավարներն են իշխում, ռուսական ագենտները, սուկաները, Նիկոլ Փաշինյանը սուկա գլխավորն է, շտաբի պետը սուկա երկրորդն է, ԿԳԲ-ի պետը սուկա երրորդն է, որ նրանց չի բռնում, այս երեքը ծախված են Արադ Միրզոյան-բան օմեգաները, թքած նրանք պեշկաներ են, այս երեքը ու արևմուտքը դա գիտի, որ իրանք սա ծախված դավաճաններ են, Ալիևն էլ դա գիտեր, որ սկսեց պատերազմը, դրա համար արևմուտքը ասես լավ, հենց մենք զինվորականներին դիմեմ, այստեղ քո տգեք չեն, իրանք գիտեն պատերազմը ինչա, որպեսի կարողանան ռեզալյուցիա ընդունեն, ու որտեվ իրանք ինչ են ասում, ասում են մարդ են ուղարկում, դիտորդական առաքելություն չէ, բայց մարդիկ պետք է գան, տեսեք ասում է քաղաքացիական օբյեկտներին խփել են, ասում է չէ, չեն խփել, կամ պատահական խփել են, ասում է դպրոցները աշխատում են, թե չէ, բան ասում է մենք երեխեքին հանել ենք,
ասում են ինչի համար, ասում են զուտ անվտանգությունից ելնելով, այսինքն ագրեսիա չկա, բայց մենք վարկոտ ենք, մտածում ենք մարդ է պատական, ինչպես փողոցի ասֆալտի վրա, ինքը պատական դպրոց է կնգնի, փոխանակ դաժե, եթե ուրիշ ձևը լեր իրանք ասեն, խփում էին դպրոցի կողքերն ընկե, բանեն արեք այդ սնարյատները կամ մի կիլոմետր հեռու են ընկե, մենք ինքը պատերազմ սկսել կարա խփի ես անենան երեխեքին տարել ենք կյանքը փրկելու համար, հելելեն ասում են հենց իրենց ենք տարել, նապսակի սնու չի էլի, այսինքն պատերազմ չկա, որտեղ ասում են մասնագետները իրանք ճշտող հարցադրումներով, ասում են ինչքան մարդ է էվակուացվել, դիշով կտականք ասում են դա գաղտիկա չենք ուզում տելել, դու տականք ո՞նց ես դու գաղտիկը չես ուզում ասես, երբ որ սաղ աշխարհը գիտի, քեզ ձեզ թվում թուրքերը ռուսները չգիտեն տեղեկություն, ասում են գրավոր կներկացնենք, ինչի հելասա է, որտեղ որ ասի այսքան հազար բնակցությունա, դա իրանք անալիզ կանեն, ասեն կրակոցների այդ ինչ են ասում այդ տրոյեկտ արավիղը, այդ կրակոցների վեկալաս տարածք է, դա էին հարցրում, ինչքան հեռախորության են խփում բան, ինչքան բնակցությունա, նշանակում է դրանից կարելի է եզրակացնել, որ դա պատերազմ է, ու առանց հայկական կողմի բողոքի իրանք տանեն իրանց դիտորդական առաքելություն բդի գա էլի, որ հետո նորից մահկանը շարունակի, տանեն դնեն ասեն այս կրիտերիաները համապատասխանում պատերազմ տերմինին, որտեղ հաջորդը դեբիլ է, հաջորդի ղեկավարությունը դեբիլ է կամ ծախու դավաճան, դա իրանց պրոբլեմն է, մենք ճշտել ենք, որ այդ տարածքում տեղի ունեցել Ադրբեջանի կողմից սկսված պատերազմ ընդդեմ Հայաստանի, ուստի իրանք կորոշեն ինչ անեն, ինչ միջամտեն, որպեսզի դա չլինի, սրանք տվյալներն են խափում, են երկրորդական տվյալներով նրանք փորձում են մասնագետները ճշտեն, պատկերը տանեն, եզրակացությունը տան, սրանք դել են խափ սկսում, թվերը չենք ուզում ասենք, չգիտեմ երեխեքին հանել ենք, բայց չէին խփում, չգիտեմ շոշը գերթրիչկա եղը, թերթրիչկա եղը, այս իսկ որ ասում եք ինչի համար է դա, պետք ասեցի, որովհետև դա հստակ ենթադրում է պատժամիջոցներ, եթե մի երկրի ճանաչում են ագրեսոր, հետագայի համար խեմ ասում նաև Ղարաբաղի հարցով մեզ լավ կլներ, որտեղ մենք ասենք ագրեսոր երկրի հետ, որ մենք տասնամյակներ ասում ենք դա անհամատեղելի վիճակ է, մենք օթիշ չենք ասում, սրանք Ղարաբաղը վերցնելուց գալու են Հայաստանը վերցնեն, ու սա ապացույցն է, որ ինքը կներեք, ինքը ագրեսոր պետություն է, այսինքն այդ հետևանքները, ու նաև Ռուսաստանին դա պետք չի, Ռուսաստանին պետք չի, որ միջազգային ուժերը խառնում են, հետո Ռուսաստանին պետք չի պատերազմի հայտարարումը, ասեցի արդեն, որտեղ ՀԱՊԿ-ի չորրորդ կետով իրանք պարտավոր էին պատասխանեն, իսկ եթե ռազմական բախում է, իրանք հանձնաժողով կղրգեն, նենց է, որ Հայաստանի ղեկավարը փոխանակ մագում կայնյասի պատերազմ է սկսեմ էր դեմ, ասում են Ադրբեջանի սահմանում միջադեպ, ասում են ապում են, չնամու թուրքի օգտին ասեմ, այն դրան Զաքիր Հասանովը, շտաբի պետը, որ ասուլիսի դնեին, կարող այսքան ստորաբար չկեղծեր, ինչ որ ես մեր շտաբի պետը թուրքի օգտին կեղծեց, ասեմ դա մեծագույն դավաճանում, դա գիտեք ասում եմ հազարամյակների դավաճանությունների մեջ է մտնում այն արարքը, որ իրանք ամեն գնով կոծկում են, որ Ադրբեջանը պատերազմ սկսեմ մեր դեմ, դրա համար էլ մոբիլիզացիա չհայտարարվեց, չէ հարց, դե չեն կարող մոբիլիզացիայի ուժ չունենք, չենք հայտարարում, բայց ճշմարտությունը պետք է ասենք, թե չէ ասենք, մեր մոբիլիզացիան կարող է կազմա 12,000 մարդ, որով բավարար չի, որ դու հաղթես, բայց երևույթը պատերազմա, դա կապ չունի, դու մոբիլիզացիա անում ես, թե չէ, էդի անուղակի բաներով դա այդքան գլխավոր չափանիշ չի, թե գուզեթ հարցնել ես, որ իրանք ասին մոբիլիզացիա, ասին չէ, չգիտեմ հեքիաթ, բայց մոբիլիզացիան կապ չունի, պատերազմը պատերազմը այլ կրիտերիա, ասում եմ, եթե ասում եմ պատերազմը նրա համար է, որ կամքը թելադրես, քաղաքական կամք ճշնամուն, ասես ես ինչ բանը միջանց չես տալի, բրի տաս, ինքը ստիպվածրելի տա, ասես դպրոցներում ես ինչ բանը մի արա, ես տարածքը բրի տաս, կամ ես կառավարությունը բրի փոխվի, սենց էլ լինենց էլ լի, ես պատերազմի կրիտերիաները ուրիշ բան են, լավ դուք այդպեսի ծանր մեղադրանքներ հնչեցրեցի կանոնները, այդպես եթերից հա դժվար է այդպես բաներ ասելը, բայց վրթովված եք, ես հասկանում եմ բոլորն են վրթոված այսօրվա իրավիճակով, բոլորը վրտաներ եք, բոլորը վրթոված են, խիչ են խոսում, ոչ ընդդիմությունը այդ քոչարնա սերժական, ոչ այն արտախորտարան, մեկը չի էլ ասում, սա խոսում են ռազմական կոնֆլիկտից, որտեղ սա իրար այն որ ասում են իրար բերան թկած դե ջուր առած ռուսական կագեբեի շահերն են սպասարկում, հասկանալով կամ չհասկանալով, դրանց մի մասը տգետ են, չեմ ասում ագենտ են, բայց ճնշող մեծամասնությունը դրանք ագենտ են, մոսկվայից հրահանգը իջել է, Սերյան Օհանյանը չի հասկանում, որ սա պատերազմ է, ղիա էլ ստիս մտիս բախումներից խոսում,
ինքն էլ Նիկոլնելը այդ բոլորները ռուսական սայլին, կագեբեի սայլին լսված են, իրանց հովանավոր կրիշանել Հայաստանի կագեբենա, որը ռուսական ֆորպոստնա, դավաճանության ֆորպոստը Հայաստանի կագեբենա։ Մերանք ասելով, ասենք ախպեր, հոմենակ մեր նման հակասովետականներին դադմեն, ասում եք, դե լավ, այդ 10 հոգի են, 100 հոգի են, դեմ Աբիժնիկ են, դո այ հիմա ասել եմ, այդ տգետ ոչխարներ, այդ դրանք բոլորը պետք դրանց շենքը քանդեիք, պետք քարուքան դանեի կագեբեի շենքը, վախենային բարեկամների մոտ ասելու, որ իրան կագեբեի աշխատող է։ Հետ գանք այն պահին, այն մասին մենք դուք այնպես հպանցիկ ասացիք Փաշինյանը։ Ինչի մասին էր խոսում Փաշինյանը։ Նա գիտակցաբար, այնուամենայնիվ նա գիտակցաբար ասեց այն ձևակերպումները տվեց, որը տվեց, ճիշտ է, հետո ասեց սխալ եք հասկացել, կոնտեքստից եք անել։ Ասեցի դի մի քիչ առաջ։ Հիմա եկեք այնուամենայնիվ տեսնենք, ինչի մասին է։ Ասեցի, հիմա թողեք նորից կրկնում եմ ուղղակի։ Քանի որ ռուստերը ասում են խաղացան թուղթը, հիմա վաղը չի ստորագրելու։ Իրանք Նիկոլինասին ասա ես կստորագրեմ, հետո 5-րդ Շարասյանը հանեցին փողոց, որ միջազգային հանրության տենում է հաջորդը չի ուզում թուղթը ստորագրի։ Նիկոլին տշելու են գցեն։ Դե համար էլ Նիկոլին ասին մի հատ ասա, մի հատ այդ ոնց է, չհասկացա։ Ես այն վախտել եմ ասել, չէ, հաջորդ ընդունակ չի Իրանով, մի 100,000 մարդ դուզ գա փողոց։ Մենակ մի դեպք, այդ է կագեբեն ա ուզում։ Ես չեմ ասում կագեբեն հատ կանչում հանձնարարումա, չէ, աուրա է սարքում։ Ասենք մեկը մեկից կապված է։ Այսինքն երկու օր առաջ որ դուրս եկան փողոց, դուք համարում եք, որ դա կագեբեն էր դուրս բերել ժողովուրդին։ Հա, բա մի անշանակ, բայց մի ոպե մի հատ բան ասեմ։ Լավ։ Նախ պատերազմը սկսվավ, այդ ծնողները ցույց էին անում մի ամբողջ օր, 200 մարդ չկար ընդ։ Այն Էդգար Ղազարյանը ճղվում էր ասելով եկեք, եկեք։ Հաջորդ օրը Իրիգունը գալիս են երբ, երբ որ Նիկոլասը թուղթը կստորագրեմ։ Այսինքն այդ որ երեխեք են մեռնում, կանայք են մեռնում, ջերմուկ են գրավում, ղափանի հանդն են գրավում, չգիտեմ, վարտենիսում գրավում են։ Պուտինին ինչին է պետք որ ղափաներ այդ ստորագրումը։ Ասում եմ, այդ բոլորը գրավում են։ Հայ ժողովուրդը չի կարում կատղի, որ հելնի փողոց։ Հենց ինքը ասում է թուղթը կստորագրեմ, հայ ժողովուրդը մի հատ մի ժամում կատղում է ու մի 50,000 մարդ դուս է գալիս։ Ես ես ասեմ, եթե այդ խնդիրը կռիվը չկայներ, այդ 50,000 դառնալու էր 200,000 ու Նիկոլին տապալելու էին, ընդտեղ էլ բռնելու էին, այդ տարել էին կագեբե, որ իրան ձերբակալ են, հենց ասում են կագեբեի բունկերում ա եղինչ, չգիտեմ, հենց այդ ձերբակալելու էին, բայց քանի որ ամերիկացի կանասին կռիվը, էլ այդ հարցը մնաց հետաձգվում նորից, ու ձեզ ասեմ, լավ, ենթարենք ժողովուրդը ուշ բորբոքվավ, այսինքն ինքը հելնում ա մինչև գիշերը կատղած մնում ա մի 30-40,000 թե 20,000 թե 50, չգիտեմ, թող լինի 50,000, հա, 50,000 մարդ գիշերը կանգնում ա, մեկ էլ առավոտը այն մի օրը այդ մարդիկ 1000 մարդ է չի գալի, բա ուրա, եթե գիտեք ինչ, մարդը կարող ա ուշ կատաղի, ուշ հասկանա, ուշ գիտակցի այդ դավաճանությունների հետևանքները, բայց երբ որ սկսում ա հասկանալ, կատաղել, գիտակցել եւ այլ, ինքը մի օրով չի հետում, հետո հետ հետում տուն, ինքը 10 օր, 20 օր պայքարում ա, միջև ծեծում են, գազ են տրաքստում, չգիտեմ ինչ, ոնց որ մարտի 1-ն ա եղել, ոնց որ այլև այլ ցույցերն են եղել։ Այսինքն որոշակի տևական ժամանակ բնական բողոքը այդ ինքնաբուխ կոչեցյալ, բա ինքնաբուխը մի վրաս մարեց, ինչը փոխվավ այդ 8 ժամ առը, ոչ միջև 4-5 դեն կայնած էին, հաջորդ 12 ժամ հետո մարդ չեր եթում, բա ցույց չի տալի որ կագեբեն հրահանգով հանելա, հիմա էլ խնդիրը լուծած են համար էս եք ասում, ինչ է նկատի ունեմ, խնդիրը լուծած են համար էլ չի անում, էս ա մեր ժողովուրդը, դրա համար եմ ասում, ընդունակ չի, ընդունակ չի, որ ինքը իր ինքնաբուխ կատաղի կամ ինքնաբուխ է դատուն։ Լավ, խնդիրը լուծված։ Խնդիրը ասեցի, որ Պուտինի խնդիրը ասում եք, որն ասում եմ, որպեսի Եվրոմիությանը, Շար Միշելին, Ամերիկային միջազգային հանրությանը ցույց տա, որ այդ խաղացան թուղթը ժամանակավրեպ ա, հնարավոր չի հիմա խաղացան թուղթ, մենք ասում ենք, մենք էլ ենք կողք խաղացանը, բայց դեռ վաղ է դրա փաստաթղթի մասին խոսալ, գնալ գործնական քայլերի։ Հիմա իրանք փաստացի փորձեցին ցույց տալ միջազգային հանրությանը, որ այս մարդկանց մի ստիպեք է ժողովուրդը զոհատալի չի կատաղում, հողը հայրենիքա կորցնում չի կատաղում, բայց որ ասում եք մի հատ խաղացան թուղթ ստորագրենք, միանգամից կատաղում ա, այդ ինչ ցույց տալի, ու ձեռ առնելով հայ ժողովրդին, սա աշխարհի առաջ Պուտինը մատերի վրա խաղացնում ա այս մի ամբողջ 2-3 միլիոն ժողովրդի, ու ոչ ոք դրանից վատ չի զգում, հələ եսին Պուտինն եմ պաշտպանում։ Զերս խնդիրը դա է, որ աշխարհին ասեն, ախբեր ինչ եք ուզում, այդ դեպիլ ազգա, դրան Վաբշևսկի պետությունը պետք է զրկել, մենք գիտենք ինքը սոված է, թե իր քունը տանում է։ Լավ, հարց, հաջորդ հարցը, մենք զինադադար է այսօր, բայց մենք տեսնում ենք, որ Բաքուն
զենքաբերում անընդհատ, ինքնաթիռները իջնում են Բաքվում, Իսրայելից ի դեպ արդեն երկրորդ-երրորդ օրն է, ինքնաթիռներով զենք են տեղափոխում։ Ինչ եք կարծում, շարունակվելու է սա։ Քանի Ռուսաստաննա, նայ, քանի Ռուսաստաննա որոշում ստեղ հայերը չեն դիմում միջազգային հանրությանը, դա ոչ միայն շարունակվելու է, այլ հա աղետների մեջ են ընկնելու, նաև ստեղ ձեր մոտ էլ եմ ասել, քանի մեր ազգը այս աղետներից, այս զոհերից ղելքի չի գալիս, ինքը հա ուտելու այդ աղետները, այնքան միջև իրանք թողեն, միջև թողեն Հայաստանից հեռանան, այս ստեղ ասի թե կարպիսի մոտ, որ ծրա պատերազմի մեջ նաև խնդիրն է մաշեցնել հոգեպես հաջորդին, ներքին հոգեբանական դիմաց, որ դուք ասում եք լավ, ասենք հասկացավ, բա դիմա ասում եմ դիմադրողականություն ասում եք ինչին, ինքը ներքուստ իրա, եթե մեր ազգը դիմադրողականություն ունենա, այս հարցերին ադեկվատ կլուծի, թող ձեզ չթվա որևէ երկրում պատերազմ, մի ուրիշ ճշտամի երկիր պատերազմ հայտարի, դրա ղեկավարը Հելիանսի պատերազմ չի, սահմանային Բաքվում է ու նա մի ժամ մնա, նրա համապատասխան մարդիկ զինվորականները կել են կապստամբեն, ԿԳԲ-ի հատուկ ծառայությունները ժողովրդին կհանեն փողոց, քաղաքական գործիչները համատեղ հայտարարություն կանեն, որ սա դավաճան է, չեն ասի անմեղ սունակը, որտեղ տեղ ակնհայտ է, որ դա դավաճանություն է, գործողություն է սկսել ճշտամին պատերազմ, աշխարհը տեսնում է։ Լավ, Ալիևը իր քննի լուսմանը հասավ, թե չէ, Պուտինի պլանը էլի հետ եկանք, դեռ չի ավարտվել, թե արդեն ավարտվել է։ Նայեք, ասեմ, Ալիևը այս դիշովկեքներն են հազար անգամ ասում, որ տեսեք Ալիևը ասում է Զանգեզուրը, Երևանը, Մերնաբան, հիմա սկսել է ասել, չի առաջ ասում են սրտից խոսում են, հիմա չեն կարում ասեն ներքին սպառման համար, հելում ասում են ագրեսիվ գործողության, այդ մարդը հայտարել է իր քաղաքական նպատակը ու հիմա պատերազմ է սկսել, որ իրականացնի, միջազգային միջամտության պատճառով այդ կանգնեցվել է այդ պատերազմը երոյայի վրա, ոնց որ ասենք Ռուսաստանը հայտարում էր, որ պետք է մտնեմ Թիլվի Սաակաշվիլին փոխեմ, ու սկսեց ռազմական գործողությունը, բայց ամերիկան բանը խառնվեցին 5-օրյա օրը կայնավ Թիլվիզի մատույցներում, հիմա ինչ էլ Սաակաշվիլին ասի, չէսի ռազմական հատուկ օպերացիա էր, ոչ թե պատերազմ, ինձ ուզում էին փոխեին, հենա Ռուսաստանը Ուկրաինայի վրա տենց է ասում, ասում է մտնում ենք 3 օրում Կիև, որ իշխանությունը փոխենք, դենացիֆիկացիան ենք, միրոպը էլի, ասում եմ իրանք ռուսները հայտարում են, բայց Ուկրաինան ասեց ինքը մտնում է մեզ դենացիֆիկացիանի, ասես պատերազմ է սկսել լայնածավալ մեր դեմ, աշխարհն էլ ընդունած, որ պատերազմ է սկսել, ամեն ինչով օգտվում է, հիմա սա ինչի համար եմ ասում, Ադրբեջանը բա զենք պետք է բերի, որ այդ խնդիրները լուծի, այստեղ նաև դավաճանությունը ապահովում ինքը, Պուտինի հետ գործարկանելով ասում է հայ ղեկավարությունը, ովքեր կարան դիմեն միջազգային հանրությանը, միջազգային հանրության կողմից զենքեր բերեն պաշտպանական, եթե հարձակողական չտան, կտան հաստատ պաշտպանական զենքեր, իրան կարան սեփական մոբիլիզացիա անեն այս կողմ այն կողմ, ու մենք դժվարություններ ունենանք Հայաստանին հաղթելու քաղաքական պահանջներ պարտադրելու իրավերով, դրա համար դու դրան ասա, որ ես որ պատերազմ սկսեմ, թող հայտարի, որ դա պատերազմ չի, ինքը ըստ էության, որ ասում է ռազմական Բաքվում է, ինքը դա ըստ էության հայտարարում է, որ աշխարհ ինքը մեր դեմ պատերազմ չի սկսել, Ալիևը, ինքը, այսինքն նաև ոչ միայն որ պատերազմ չի սկսել, Ալիևը ասում է ինքը ճիշտ էր ասում այդ 4 օր, որ ասում էր հայերը կրակում են, այդ մարդը հիմա պատերազմ չի սկսել, սկսել է կրակոցների դեմ անվտանգության գոտի ձեռնարկի, այսինքն այնքան տականք են, ինչքան 200 մարդ է զոհվել, եթե ոչ ավել, 200 մարդ զոհ են տվել, դա պատերազմի ցուցիչ է, իրանք ասում են անվտանգության գոտի է, թուրքը պատերազմ չի ստեղծել, ես ոչ ասեմ, որ ասպեկտով նայում ես, բաց այդ դավաճանությունը, դրա համար նորից եմ կրկնում, Մոսկվայից ղեկավարվող բոզերը, դա վերաբերվում է ԿԳԲ-ի պետ Աբազյանը, Աբաջյանը, ինչա, Նիկոլ Փաշինյանը եւ Ստաբի պետին, որի անունսքի չեմ էլ հիշում, ռազմական ագրեսիա, դա ասում է, պատերազմը ինչ ռազմական ագրեսիա, իրենք ռազմական ագրեսիա չեն ասում, այսօր իշքան լսել եմ, ասում է մարտական գործողություն, ռազմական գործողություն, չգիտեմ ինչ գործողություն, մի հատ ոչ պատերազմ բառն եմ լսել, ոչ էլ պատերազմական ագրեսիա եմ լսել, այն մնացածը երկրորդական է։ Հետագա խնդիրներին, ինչ խնդիր այդ 3 օրում հասցրեց լուծել Ալիևը, կամ ինչ խնդիր էր դրել, եւ արդյոք դաթաց տանգնեց ինքը, եւ էլի նորից չի սկսել, եթե ինքը մտել է Հայաստանի տարածքը, տարածքը վերցրել, խնդիր չի լուծել, որ ինչ խնդիր, ասիկան չգիտենք ինչ խնդիր ա լուծել, ինքը Հայաստանից հյուրացրել է տարածք, ոնց որ հայերը Ղարաբաղցիք ավելի ճիշտ հյուրացրել էին Ադրբեջանի 7 տարածքը,
Այդ մարդը հիմա յուրացել է այսքան տարածք, բայց ինքը նաև ստրատեգիական խնդիր է լուծում, եւ որ բարձունքները ստրատեգիական վերցնում է, որ ցան, ասեմ Հայաստանի իշխանությունը իր բեյնով մակում, հելը ասել է, որ մենք ունենք տեղեկություն, թե հետախուզական տեղեկություն, որ Նախճեվանից պատրաստում են մտնել Սյունիքի, Միջանցքը զանգել, Միջանցքը ճղեն։ Այլ դրանից ավել ինչ է կասում, այդ մարդիկ համ մարալնի դուխը կոտրում են։ Իսկ ես ասեմ, պատերազմը նորմալ վարելու համար, եթե ոչ հաղթական գոնե որ չպարտվես, ոչ միայն զինտեխնիկա է պետք կարևոր, այլև բարոյական ոգին, բարոյական դուխը, այդ ոգեղենությունը ու համախմբվածությունը ժողովրդի, այսինքն կան տարբեր կոմպետենտներ, որ պատերազմում կարում ես դու ճշտամուն հակահարված տաս, իսկ այս ինչ որ հիմա սրանք անում են իրար հետ ձեռք ձեռի, այսինքն աջ ու ձեռք ձեռքերով իրար հետ Հայաստանի ղեկավարությունը, բանի այդ Ադրբեջանի ղեկավարության հետ մի կողմից խփում են ռազմական դիրքեր են վերցնում, բարոյապես հոգեբան հրետանին ինչի՞ մարա խփում ժողովրդին, հրետանին ինքը ցամաքային ներխուժումը չի կարա երաշխավորի, նա խփում է ժողովրդի բարոյական ոգին, ինֆրաստրուկտուրաները կազմականդելու, ասենք սկորի մեքենան որ չկարնա այդ հա սնունդը չկարնա տանի հասցնի, մարդը վախենա իր երեխեքին փախցնի տանի, որ համալրում տեղի չունենա, այսինքն հազար այդտեղ պատերազմական լիքը կոմպոնենտներ են ասում, ինչ չգիտեմ, ոչ մի լիքը բաներ կա հիմա, այս մասնագետները այդ տերմինները ավելի լավ կարան օգտագործել, այս մարդիկ այդ խնդիրը լուծել են, որ վաղը երբ որ որոշեն Միջանցքը ճեղքեն, ոչ մի դիմադրություն չլինի, այս խնդիրը դրանում է, այդ են լուծում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ եղավ արդյունքների մասին, դե ասում եմ, այդ է, բայց մի ես մի ժամա հիմնավորում եմ դա, որ ՄԱԿ-ը չի կարացել արդյունք ունենա, քանի որ հայկական կողմը չի դիմել ասի մեր վրա պատերազմը սկսե, որ քննարկեն մարդ ուղարկեն տենա պատերազմը սկսե, թե չէ որ Ադրբեջանին ասեն ենել հելի հիմնավորի, ես ասում եմ Ադրբեջանին երբ մեղադրեն պատերազմի մեջ, իրանք ապուշ չեն, գիտեն որ հանգարց ընդունվավ այդ կլիշեն պեչատը, որ պատերազմը սկսվի, իրանք քաշվելու են, անես պատժամիջոցների տակ են ընկնելու, որ ելդուսուս իրանք, որ քանի որ դա հասկանում են, իրանք հելնելու են փաստարկեն, որ չէ, իրանք բաժիշ միջոցներ են ձեռք առել, այսինքն ուզեմ ասեմ, որ դուք ասում եք ՄԱԿ-ը, բայց ի՞նչ պետք է աներ հենա, իսկ հիմա իրանք կարան չարթարանան, որ սա պատերան չեն սկսե, սա բաժիշ միջոցառումա գործողությունա, իրանք ասեն հենա Հայաստանի շտաբի պետը ինչ ասելա, մենք կարիք չունենք կրկնենք նույնը ու կպրծնի կետա, դե համար որ ասում եք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը ի՞նչ հետևանք ունեցա, ոչ մի ի՞նչ հետևանք պետք ունենա, հլը լավ մեկ տապալեցի հետևանք, հլը դրանք լավ ասում են դիտորդական առաքելություն են կազմը, որ գանստե տենան ասում են ես հայրը կարող է դեբիլ են, չեն հասկանում ի՞նչ է նշանակում պատերազմը, գոնե այդտեղ, բայց որ ես ես ասեմ հայրը որ դեբիլ են, դա չի նշանակում որ որևէ մեկին թույլատրվածա դեբիլներին սպանել, հլը մի հատ մեկը թփորցի հետա դեբիլանոցներում ասի սրանք դեբիլ են բոլորին, կդնեն Հիտլերի տեղը կտանեն կկորցնեն, նույնը ազգերին ա վերաբերում, որ այդ միջազգային հանրությունը ասում ախպեր լավ հասկացանք հաջորդը կարողա դեբիլ ա, հոսախ դավաճան չեն, ուրեմն սախ դեբիլ են, բայց Ադրբեջանը իր ամուկ չունի պատերազմ սկսի դեբիլների դեմ, ու պետքա պատժել նրան որ դեբիլներին սպանում ա, լավ ուրիշ թեմա էլ, երկու թեմայի էլ անդրադառնանք, Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանը 2-7 որոշել է հանդիպել քաղաքացիների հետ, ներսում ինչ է կատարվում, ոչ իման իրանք բոլորը այս ինչ որ ես ասացի Քոչարյանի անունը չտվեցի Սերժան, իրանց բոլորին չնա Սերյան ու Անյանին տվել, իրանց բոլորին դա վերաբերում է, իրանք սա հասկանում են որ սա պատերազմ է, փոխանակել են Նիկոլին մեղադրեն որ ասեն այդ տականք դավաճան, դու պատերազմը քես կոչկում միջազգային հանրությունից, ագրեսիա է եղել, պատերազմական ագրեսիա տարածքային ամբողջականության դեմ հստակ քաղաքական պահանջներով, որտեղ իրանք ասում են ասել են որ դա քաղաքական պահանջ կա Միջանցքի համար, հիմա փոխանակել են ասեն դու դավաճան ես, իրանք այդ մասին չեն խոսում, ինչ իմար որովհետև նույն ձևի դավաճան իրանք են, Պուտինը իրանց բոլորին ասել է կամ ասեք որ դա պատերազմ չի Հայաստանի դեմ, կամ էլ ձեն մի հանեք ասողներին, ասողներին մի համարեք դավաճան, սուսուպուս տեղից վերենգեք, չդավաճան չկա, դես էլ հիմա դրա համար ասեցի այդ բանը արտախորհրդարանական ուժերն էլ ով խոսում ասում ռազմական բախում հա չգիտեմ ինչ հա, դրանց մի մասը տգետ են, բայց մնացած մասը օրինակ տեսեք, երեք լսում եմ մեկին, ասում եմ եթե պետք է Քոչարյանը Նիկոլին գցի, ես ուզում եմ Նիկոլը մնա, այ ուրիշ բան ես որ գամ Նիկոլի տեղը, այդ վաթ ես ուզում եմ Նիկոլին քննադատեմ, այսինքն այնքան են լկտիացը, անհատապես հարցը դնում են, ես ասում եմ ախպեր գնացեք ուզում եք Քոչարյանը ընտրեք, Լևոն ընտրեք, ԱԺԲ ընտրեք, Սերժը ու ուզում եք ընտրեք, ես Դավաճանը թողեթա, ես տեղ ասել մի երկու տեղ առիթ եմ ունեցի, ասել եմ ժողովուրդ Նիկոլը ընդունենք Դավաճան չի, այդ մարդը իր ամբողջ պոտենցիալը 44 օրվա դրել է
այդ պատերազմի մեջ որպես ղեկավար գլավնակը ինչ արդյունք ստացել են, իր պոտենցիալը էտա։ Հիմա դուք դրան որպես ինչ եք պահում, ասենք շատ սիրելի մարդ է, այդ մարդը այդքանը դրա ուղեղը, նման իրավիճակներում նա միշտ տանուրա տալուարը, դուք ոնց եք դրան ընտրում։ Ես ասեմ խոմները Աստծու, այն որ ասում ես հայր Աստված, որդի Աստված, Սուրբ Հոգի, չէ՞, մեկ էլ ասում են Սուրբ Հոգին իջելա սրա վրա։ Հիմա ես ասեմ ախպեր, Սուրբ Հոգին աղալու Նիկոլի վրա 44 օրում չի եկե, դրա ուղեղը բանալելու, փայլատակելու է մի գիշերում, քանի հելնի ինքը ռազմականությունից բան չի հասկնում, բայց մյուս անգամ որը լի իր ուղեղը փայլատակելու է գիշերը Նյուտոնի պես, որ երազատես է ու դառնալու է տաղանդավոր հրամանատա, էլի նույնն է, ես զարմանում եմ, ասեմ նույնիսկ Ամերիկայում պրեզիդենտ ընտրում են 4 տարով, այսինքն հաշվել են, որ այդ մարդը ինչ որ կարա տա իր ազգին, 4 տարին բավարարա, դրանից հետո նա չի կարա տա, եթե լավագույն բան տա, 4 տարի հետո այդ ընդամենը կրկնելու այդ լավագույնը, նոր բան չի տալու, դրա համար 4 տարին համարել են բավարար, այս դավաճան տականքը 4.5 տարի է իշխանության վրա է, նորից իրան պահում անենց, ոնց որ իրան մակարդակը թույլ է տալի, կամ դավաճանությունից ելնելով, կամ տգիտությունից, հիմա ինքը ինչ է արել, որը 44 օրում չէր արել, հիմա ավելի շատ արեց, ի՞նչ ա, ոչ մի բան, այլ ավելի վատ։ Հիմա սա ինչի, ինչ հարցրիք, որ ասեցի, որ ի՞նչ կա էսի ա։ Բարի, հիմա եկեք փորձենք դեպի… Ասեցի Քոչարյանը բան, չէ՞, թե ի՞նչ սկսվա հարցը, ես էլ ասեմ իրանք բոլորը սպասարկում են դրանց, եթե ասեցիք նաև, որ հեչ մարդ չկա, որ պատերազմա որակում, ասեցի, չէ, դրանք… Չէ, հեչ մարդ չկա, որ դավաճան չի… Չէ, այդ ովքեր չեն… Ընդհանրապես Հայաստանում ասիք, սա դավաճանը, նա դավաճանը, նա դավաճանը… Չէ, գիտեք ոնց, հա, այդ քաղաքական կարևոր… Ոչ դավաճաններ չունեն… Լսեք ասեմ, Հայաստանում 30 տարի է, առանց ԿԳԲ-ի ռեկոմենդացիայի, եւ ոչ միայն Հայաստանում, աշխարի բոլոր երկրներում կարևորագույն պաշտոններին անվտանգության մարմինները երաշխավորում են, սա վերբովկա եղած է, վերբովկա եղած չի… Մաքրվելու շանս է կա… Հետո ասում են, սա կարո՞ւմ է ինչ արժի համակարգ այդ պաշտոնին ու համապատասխանը չէ, իսկ արժի համակարգի չափորոշիչը համեմատում են պետության հրճակած արժեքների հետ, եթե չի համընկնում, ասենք եթե պետությունը ասել է պետք կոռուպցիա չլինի, եթե կոռուպցիոն հետ բան ունի, վրան դոսյեներ կա, այդ դրան չեն տալի այդ պաշտոնը, տալիս են ընդդեմ, որ դա ինքը չի կարա կոռուպցիան, եթե ընդունենք ինքը գիտելիք ունի, ասենք հույժ անհրաժեշտ է, էլի հիմա սա ինչի համար եմ ասում, իսկ ժողովուրդը քանի որ էլի գալիս է այդ իմ արժեքների հեղափոխության անհրաժեշտությանը, իսկ զանգվածը ինչի է, զանգվածը չունի արժի համակարգ, ընդհանրապես նրա մոտ արժի համակարգը հեղեղուկ ու անկայուն է, այսինքն եթե իրան բացատրում են սենց հա ճիշտ, ինքը գնմատ է, հետո ֆրմ ասում են չէ նենց հա ճիշտ, ինքը նենց էլ է այդում ֆրմը նեղ, այսինքն արժեքների դեգրադացիան լայն զանգվածներին, այդտեղ դրա համար ես ստիպված եմ այդ Չերչիլի խոսքը ասեմ, ասում ա որևէ երկիր նվաճելու համար անհրաժեշտ են շատ քիչ թվով դավաճաններ և շատ մեծ թվով հիմարներ, հիմա եթե մենք ընդունենք, դուք ասում եք բոլորն են դավաճան, բայց կարիք չկա ճշնամուն բոլորը լինեն դավաճան, մի քանի առանցքային դավաճաններ որ լինեն, ժողովուրդը ելնելով արժի համակարգի զուրկ, բարոյական բարձր արժի համակարգի զուրկ, դա այդ հիմարների շակն է դասում, կամ սլեպոյ են բշվեցը լավ ասում, ասում է սլեպոյ ագենտներ կան, իրանք ու իր ագենտներ են, կամ պալեզնի իդիոտներ, մեր այդ հասարակության զանգվածային մեծամասնությունը կարելի է դրանց դնել պալեզնի իդիոտների շարքում, կամ սլեպոյ իդիոտների շարքում, ի՞նչ տարբերություն, դրա համար որ դուք հարցը տանում եք, սրում եք, որ բոլորն են, հեչ մեկը չկա, ասենք ես դավաճան չեմ, ես ինչ եմ, ստեղ ձերդ նստած խոսում եմ, իմ նման կան մարդիկ, քիչ կան լիքը, ասենք Հայրիկյանը դավաճան չի, հետո ես նորից գամ այդ հետ գամ սովետը փլվել է մեռա ասելով, այդ սովետական մտածողությամբ սիրելի ժողովուրդ, հո դուք ապուշ չեք արած, չկա սովետը, ոնց որ հիմա դուք Ղարաբաղում այդ 30 տարում բռնեիք Գևորգովին, ընտրեիք Ղարաբաղի պրեզիդենտ, Գևորգովը ասեմ ով ավքեր չգիտեն, Ադրբեջանի կոմունիստական կուսակցության Ղարաբաղի մարզկոմի քարտուղարն է եղել, ադրբեջանցին է նշանակել, հիմա սովետի նշանակած մարդկանց միջև մայթ եք դրանց հետևից, արա ամոթ չի ձեզ, արա արա մի հատ հելը հետ նայեք ստեղ խնդիրը, ես պրոստե այս մասին ընենց կխոսայի համոզիչ, բայց քանի որ ես այդ սերնդի մեջ եմ ընդնեմ, կստացի ոնց որ ես ինձ եմ գովում, ես հերս չել այդ պայքարի մեջ, ես չել էի, ես Հայրիկյանի, Ազատ Արշակյանի, Ռազմիկ Մարկոսյան, հենց լավ է մի 7-8 հոգիլը կենթանի են դրանցից, ավելի լավ է այդան դրանց մեջ ընտրեն, ասեն էսի խելացիայինի անխելքա, ճիշտ ընտրեն, սխալ ընտրեն, թո սխալվեն այդ հակասովետական, բա հակասովետը փլվելա, փոխանակ իրանք այդան հակասովետական մարդկանց բերեն ղեկավար,
մի օր լավ, մի օր վատ։ Դերեմ են սովետական մարդուն են բերեմ։ Մի հատ ուրիշ բան էլ ասեմ, երբ որ ասենք հելնում են Ալիևը բանացում են սադրիչ բաներ այն, չէ՞ արե հայկական կողմը։ Ասենք սադրիչ մենակ սահմանին կրակելը չի է սադրիչ համարվում։ Կար այդ երկրի ղեկավարը, օրինակ այս ամեն ինչը ինչ որ վերաբերում է Ադրբեջանին, այդ ձեր ասած ընդդիմադիրները շատ լավ ասում, փաստարկում են, ասում են, որ Նիկոլ Փաշինյանը, երբ որ Ղարաբաղում ասեց Արցախը Հայաստանը եւ վերջ, դա սադրիչ հայտարարություն էր։ Ու իրանք ճիշտ են ասում։ Հիմա մի հատ ուրիշ բան ասեմ։ Երբ որ ամբողջ աշխարհը Ուկրաինայում պատերազմի մեջ է Ռուսաստանի հետ, ու Ռուսաստանի դաշնակիցները արդեն ճանաչվում են իրանց բոլորի ճշտամի, Նիկոլ Փաշինյանը Վլադի Կովկասում, Վլադի Վաստոկում հելեմ ասում է, բանը Պուտինը օպերատիվ հարցեր լուծող տղա է, աշխարհին մարտահրավեր է դնում, սադրում է։ Դե ասում են, դե որ օպերատիվ լուծողը առը քեզ կռիվ, դե գնամ տենամ ոնց ես լուծում։ Բայց այդ ապուշը չի հասկանում, որ նման հայտարարությունով ինքը ոչ թե Ալիևին է սադրում, այլ միջազգային հանրությանն է սադրում։ Ալիևը դա միանգամից յուրացնում է, ու ես ձեզ ասեմ, բոլոր ժամանակներում, միշտ գերտերություն փոքր երկրները կարողացել են տիրույթը իրանց մեծացնել, հաղթական դիրքեր ձեռք բերել շրջապատի կամ ճշնամների նկատմամբ, հելնելով գերտերությունների հակասություններից։ Օրինակ ես դե միտեղ առիթ ունեցել եմ, ասում եմ, ես եմ զենք ուզեմ Ամերիկայից, իշքամ է Թուրքիան ու Ադրբեջանը իրանց դաշտ, ասելու եմ, ախպեր, զենք տվեք, որ ես ռուսի դեմ կռվեմ, բայց ես կռվելու եմ նաև այդ զենքերով Ադրբեջանի դեմ, ու ասում եմ, դա հեչել խաբեություն չի, որտեղ եթե ես ուզեմ իրանց ճշնամու դեմ իրանց հետ դաշնակցեմ, ինքը զենք ա տալի, ես իրավունք ունեմ նաև մյուս ճշնամների դեմ այդ զենքը օգտագործեմ։ Այսինքն աշխարհում տենց ա լինում։ Հիմա եթե Ալիևը տենում ա, որ Նիկոլը մարտահրավերան հետ միջազգային հանրությանը, երբ որ ասում ա օպերատիվ արագ լուծում ա հարցերը, Ալիևն էլ ասում, սադրում ա միջազգային հանրությանն ու մեզ բոլորիս, հեսա ես խփեմ կտենանք օպերատիվ ա լուծում, թե չէ ընկեր Ամերիկա, դա մենք ասում լավ, իրեքօր թողեմ խփես, որ սա համոզվեն, որ Պուտինը օպերատիվ լուծող չի, բայց ավել չեմ թողում։ Այսինքն մի հատ Նիկոլի հայտարարությունը մի քանի 100 հայ մարդու կյանքը նստում։ Էսիա քաղաքականությունը էս բաների մեջ է, որ ժողովուրդը չի հասկանում, հասկացանք, բայց ախր հասկացողին չի լսում։ Նորից հետ գամ ասեմ, ժողովուրդ, թարգեք այդ սովետական բոլշևիկյան կամ հետ սովետ հետ բոլշևիկյան, բայց սովետական մտածելակերպով մարդկանց հետևից էթալ։ Նա ով է Քոչանովը այդ պարտկոմը։ Նասկի Հայաստանի պարտքում չէ, ղե Ադրբեջանի պարտքում ա եղել։ Նրա երազանքը մինչև 34 տարեկանը եղել ա, որ ինքը լի Բաքվի կենտկոմի քարտուղար։ Դրա երազանքը դա ա եղել։ Սերժն էլ երազել ա Ադրբեջանի կոմսոմոլի, ոնց որ մեր մոտ Հրանուշ Հակոբյանն էր երազում դարել էր, կամ Այդա Թոփուզյանը, կամ այն Հայկ Քոթանջյանը։ Այս Սերժն ու Քոչյանը երազել են ըլեն Այդա Թոփուզյանը Բաքվի, Ադրբեջանի։ Այդ մարտիկները դուք ոնց եք դրանց հետևից ուզում եթակ։ Հետո էլ կայնում ասում են, դե որ պտիր, եթե ընդդիմությունը գա, թող Նիկոլը մնա, ոնց մի տականք Դավաճանը մնա, ինչա թե, բայց ես էլ առիթ ու եղել ա, չէ, ասում եմ, ռուսները երկու հատ տականք են դրել, ասում են երկու տականքի մեջ ընտրեք, ընդհակառակը դուք պտի ասեք, էս իրը Դավաճանը թույթա նրան է չենք թողի գա, ոչ թե ոնց էսի հետ էսի գա, չէ, դե մնացեք տենց սաղ հայրենիքը մարշեցրեք, մարդաթապարեք, բարոյապես հոգեպես ոչնչացրեք, վերջում էլ լեքեք թողեք գնացեք գաղթական։ Մի մասը դա Ռուսաստաններում խոպան կետակ ասֆալտ կփռեք, մյուս մասը կետակ Եվրոպայում պատերի տակ մուրացկանություն կանեք, ոնց որ 20-ական թվերին ա եղել, մեջտեղ ասում են, ասում ամաչում էինք։ Դրա համար էլ Մայքլ Արլեն կրծերը վեկալում գրում ա, կրծերն ա թե ավակն ա, հերն ա թե տղեն ա, ասում ամաչում էի, որ հայ էի, մեջտեղ նրանք ֆրտում ա ճշտով, բայց նենց ա, որ նկարագրում տերմես այդ մարտելա ճիշտ ասում, մեջտեղ չի կարում ասի է հայ ամոթի տեսակ չի, ասում եմ, դու ինչ ես արել, որ չամաչենք, ուրիշ տեղ կգնեմ, չի կարում ասի, որ հայը ամաչելու չի։ Հիմա ես ասեմ, մեր ժողովուրդը էտ ա ուզում, որ հետեք ուզում հելեք, հիմա գնացեք առանց պատերազմ, գնացեք, մենք մենակ տենանք 100 հոգի ենք, 200 հոգի ենք, տենանք ես երկրում ինչ ենք անում, չգիտեմ։ Իրադարձությունները ինչպես կզարգանան ըստ ձեզ։ Դե կարծում եմ, այս սցենարը չի ավարտվել, նորից եմ ասում, այս շաբաթկիրակի էլի այցելություն ունենք, գիտեք, գալու են Փելոսինի գալի, հալավա որ գալիս են, հավես էս նրանք, նրանք էլի գալու են։ Ես ձեզ մի ուրիշ բան ասեմ, Բոլթոն եկելա, ասում է ձեզ ավելի լավ զենք կտամ, ավելի էժան կտամ, էս նրանք մերժում են, ասում է կարծրատիպերից հրաժարվեք, այսինքն ինչ ա նշանակում, նա քաղաքական գործիչ ա, պետական գործիչ ա,
գեոպոլիտիկ պայքարի մեջ է Ռուսաստանի հետ։ Ասում է հրաժարվեք կարծաթիպերից, այսինքն որ Ռուսաստանը ձեզ չի պաշտպանելու։ Այստեղի տական կնդիմադիրները ասում են կարծաթիպերից հրաժարվեք, ուրեմն բանը գոմիկ պետք է լինեն, ավանդական ընտանիքից հրաժարվեք։ Ինչ տականություն ասես մեկնաբանում են։ Դե այդ մարդը ոչ եղել, ոչ Էլթոն Ջոն է այդ մարդու անունը։ Բոլթոն անունը, ոչ թե Էլթոն Ջոն։ Այդ մարդը պետության ղեկավար է, իրաց մոտ էլ այդ խնդիրները լիքը կա, որ իրանք ընդունում են, նա մարդկա չի ընդունում եւալ։ Այդ մարդը եկի ասում է քաղաքական հանդիպման մեջ, ասեք ոնց որ պատկերացեք, մի հատ երկիչ գա, ստեղ խոսա մի հատ երկչի հետ, մի հատ բան ասի, ասեն էսի քաղաքական հայտարարություն արա։ Այսինքն ենթադրենք ասի, ես նվիրում եմ ձեզ, չգիտեմ ինչ, ասեն ինքը ասեց Ղարաբաղն ա նվիրում, դա նկատի ունի։ Հասկանում եք, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, հիմա եթե Նենսի Փելոսին գա, սրանց մի բան առաջարկի, այս նրանք ասեն կամայա կամ վեկալու են, մեկը չեն համաձայնվելու ոչի բանում։ Դրա համար եթե ես ուղղակի նայեմ ուզում այդ աշխարհին, պրոստո աշխարհը գիտեք ոնց է, եթե մի ժողովուրդ ինքը չի ուզում, այնպես դե ասում չեն օգտում նրան, ով որ ինքը ջանք չի թափում ոտքի կային են ընկածին, չեն օգտում։ Հիմա ես չգիտեմ ախր, այնպես չի որ ես համ գլոբալն եմ, հետո մի ուրիշ բան էլ անդրադառնամ, էլի արիթա ասեմ։ Ասում եմ, էսի պատերազմից օրուկես առաջ Անժելայի մոտ ասել եմ։ Ասել եմ, այ ոչխարներ, ձեզ ինչ թե աշխարհը ով է կառավարում։ Ասենք Ամերիկանա թե Ռուսաստանը, ձեզ ինչ։ Դուք մտածեք ոնց անեք այդ աշխարհը կառավարողի հետ, լավը լեք, օգտվեք ձեր երկիրը զարգացնեք։ Պրոստը այդ պատերազմի ընթացքում նենց անեք, այն մյուսը քիչ նեղություն ստանալ։ Միջև այդ հաղթողելի, ասում եմ, ոչ Անգլիա եք դուք, ոչ Գերմանիա եք, ոչ Ֆրանսիա եք, ոչ Չինաստան եք, ոչ մի բան եք։ Նենց չի որ ասես, էսի կրի նրա հետ մենք, մենք էլ դոլյակ ունենանք, աշխարհի կեսը մերը կլի։ Բայց 1000 կիլոմետր հեռու եք արա, դուք ի՞նչ կապ ունի Ամերիկանա թելադրում աշխարհին, թե Ռուսարը, ձեզ ինչ։ Ես ոնց ասեմ այդ ոչխարներին, արա ձեզ ինչ, ինչ ունեք դուք։ Մտածեք հաղթողի հետ եք։ Մանավանդ այս ազգը անձնական հարաբերություններում, որը կոչվում է անբարոյականություն, պատկերացրեք մարդիկ 1000 տարի ինգերություն են արել իրար հետ, աթորի խաթր 1000 տարվա ինգերությունը թողում են, դա ամենամեծ անբարոյականությունն է, ուտեմ դա մարդկային փոխհարաբերությունն է։ Պետությունների մեջ նման հարաբերություն, բարոյական նման կարգ չկա, ընդհակառակը պետությունները պարտավոր են պարտվողին թողեն հաղթողի կողք կլինեն, այլապես կլինեն անբարոյական, եթե պարտվող է 1000 տարի դաշնակից են, բայց պարտվելա շարունակեն հետը մնալ, դա մարդկային հարաբերություն չի։ Մեր ազգը անհատապես սրիկայա, 1000 տարվա ասեմ ընկերություն աղու հասնա մորանում, բայց պետությունների մեջ ասում են նրանք ռուսի հետ, ինչի՞ մնաս ռուսի հետ։ Խի են բանը Թալեյանը կա, չէ՞, Ֆրանսիայի արգոս նախարարը, ասում է այս Նապոլեոնի 700 օրը որ հետա գալիս, ասում ես սաղ թագավորական այդ շրջակայքը նայում են թե ինչա, կռիվ է դիմա պալատի տակ արդեն, ասես ասում ես սաղ լարված սպասում են ինչ ալելու, ասում ես դանդաղ քայլում ա լուսամտից նայում ա, մը սաղ ֆրում են իր կոմը, որ նայես ինչ հելը ֆրում ա, ասում են ինչ կա, ասում ա մերոնք հաղթում են, ասում են ովքեր են մերոնք, ասում ա հաղթողները։ Հիմա ինչ եմ ուզում, իս Թալերյանը համարվում ա բանի դիվանագիտության համաշխարհային կորիֆեի։ Հիմա ես ասեմ, արա ձեզ ինչ, ռուսն է հաղթում թե Ամերիկան, նախ խելք ունեցեք տենակով է հաղթողը, հետո որոշեք հաղթողի հետ ընեք։ Բայց ես ինչ ասեմ սրանց, մեկ էլ մի բան էլ ասեմ, որ ես անընդհատ ասում եմ, որ Ամերիկանը հաղթել ու հաղթելու է ցանկացած տեղ ռուսին, ես ընես չի, որ իմ սրտի ցանկությունն եմ ասում, Հայաստանում միակ մարդը չա, ես ասեմ, միակ եւ առաջի եւ միակ մարդն եմ եղել, որ Ամերիկայի դեսպանատան դեմ ցույց եմ արել։ Իսկ հետո արելա մեկ էլ ցույց Միքայել Հայրապետյանը, որը պաշտպանելա Իրաքի խաղաղ երեխեքին ռմբակոծության դեմ ցույցը, այսինքն Հայաստանի հետ կապ չուներ, հումանիստական ակցիա, որը ես ողջունել եմ։ Ես ասում եմ, միակ մարդը, որ երբ որ գոբլի ծրագրի թեմա էր այդում 93 թվի մայիսի 1-ին, մենք մեր կուսակցությունով հելը գնացել ենք, ասել ենք, ինչ ասեք, ասել ենք այդ մարդկանց։ Ուզեմ ասեմ, նենց չի, որ ես Ամերիկային ասում էի, ոնց որ դուք ռուսների մասն եք ասում։ Չէ, ես հելում եմ իմ շահերից, իմ երկրի շահերից եմ ուզում դուս գամ։ Հիմա սա ինչի համար եմ ասում, որ ես ասեմ հաղթելու է, ոչ թե ես իմ սրտի ցանկությունն ա կամ բան, դա օբյեկտիվ ռեալություն ա, որը ես հասկացել եմ 90 թվականից, 88-89, 90 թվականներին, որ Սովետում պարտվել է սառը պատերազմում, նա այլևս չի կարա վերականգնվի, 96 թիվներ, 2000 թիվներ,
այս դավաճան տականքի թերթում հայկական ժամանակում ցես բան կարդացի, ասում է հարցնում են, որ այնտեղ վիճակը Ելցինի վատա, բան կոմունիստները կարողա դրան բան, ասում է հարցրել են Սպիտակ տան մի ներկայացուցի, ով չի ցանկացել անունը հայտնելնի, որ կարողա կոմունիստները գան ռեյտինգը բարձրացնի, ասելա ինչքան փող դրեց ծախսել ենք սովետական միությունը քանդելու համար, 10 հետքան կդնենք, որ թույլ չտանք վերականգնվի։ Այդ իմ համար դա 96-98 թվերին ա եղել։ Իմար էլ քննարկման թեմա դրանից դու չի եղել։ Եթե այդ մարդը հաղթել ա, էլ պրծավ չկա Ռուսաստան, մոռացեք։ Մոռացեք, արա մտածեք ուրիշ բան։ Եթե Ռուսաստանի վրա եք մնալու, իմացեք, ստե թուրքական վիլայետ եք դառնալու։ Ոչ թե նրա համար, որ Բագրատյանն ու Վազգեն Մանուկյանը ասում էին, այլ որովհետև կա արևմուտք, որը ձեզ ինքնի, ես ասեմ, Հայաստանի անկախությունը հաշուտը չի նվաճը։ Ոչ էլ վրացիկ, ոչ էլ ուկրաինացիկ, սառը պատերազմը ամերիկան հաղթել է, ու ինքը ասել է բոլորը պետք է անկախ լինեն։ Այդտենց բան հռոմ արել է Սելևկյան կայսրության դեմ, հայերը Արտաշեսի Զարեհի մի դատի օգտությամբ իրենք հատ պետություն են ստեղծել, բայց դրանց մեջ գրատեվել է մենակ այն պետությունը, որը ունեցել է պրոյեկտ, դա ունեցել է Արտաշեսը, որը հետո դարավ աշխարհակալ, 40-50 պետություն քանդվել անկախությունը ստացել այդ ժամանակ, բայց գոյատևել են Հայաստանը, Պարսկաստանը ու Վրաստանը այդ հսկա պետություններից։ Մեկ է Հունաստանն է երևի, էլ 3-4 պետություն։ Հիմա սա ինչի համար եմ ասում։ Ուզեմ ասեմ, կայսրությունների փլուզման արդյունքում տալիս է հաղթող կողմը ժողովրդերին ազատություն ու անկախություն։ Այն ժողովրդերը, որոնք դեբիլ են լինում իրանք, իրանք կոստում են էտի ու գնում են գնչու են դառնում։ Ովքեր խելք են ունենում, իրանք ձեռքբերումներով զարգանում են։ Հիմա սա ինչի եմ ասում, որ Ամերիկանը տվել այդ հաղթանակի արդյունքում ՆԱՏՕ-ն է տվել, դաժե Լուկաշենկոն կայնավ ասեց, ասեց մեր ինքնիշխանության անկախության երաշխավորը ՆԱՏՕ-ն է, մի երկու տարի առաջ ասեց, հետո ի՞նչ, որ հետո է ուրիշ բան ասում, ուրիշ բան ինքը ճշմարտությունը գիտի ասում է, ուրիշ բան որ չի ուզում, մենք որ ճանապարհով են գնալու, արդեն ավարտում ենք, ի՞նչ ճանապարհա, ի՞նչ եք տեսնում, տեսեք դուք էլի նորից հետ գան, հետ են գալիս, նույնը Պուտինի հետ պլանի, ռուսի հետ մնանք, աղետները այն վաղտ էլ ասեցի, ձեր մոտ եմ ասել հուլիսի 31-ին, ինչքան մենք դաս չենք քաղում ես կորուստների զոհերից բան, այնքան աղետ ենք ուտելու, դա անխուսափելի է, մինչև մենք չփոկվենք Ռուսաստանից մեր համար շանս չկա։ Հետո մի բան էլ ասեմ, ստե տարածված էր, մոմենտ սա Չինաստան էին գովում, լիժ բարեմուտք չնա են, հետո հելան կասին կարասիք Չինաստանը ով է, նա Թայվանուն ես ունի, հիմա սկսել են Հնդկաստան ու Պարսկաստան ասել, ամեն քայլի էթում են, դրանց մի մասը չհասկանալով մեծ մասը ԿԳԲ-ի ցուցում են անում, վաղը կարող է հելեն ասեն Ինդոնեզիային գնանք միանանք։ Լավ, սա ինչի համար եմ ասում, միակ հնարավորությունը պետք է կարճել նրանից, ով Հայաստանի անկախությունը ճանաչել է, ով հաղթել է սովետական միությանը ու ճանաչել է Հայաստանի ու մնացածի հանրապետությունը, ես հայերի մասով եմ ասում, միայն նա է, որ կարա պաշտպանի մեր տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, սա անխուսափելի է։ Սա էլ հարցնեմ ու նոր ավարտենք, 88-ին խորհրդային միությունից էինք ուզում, հիշում եք 88-89 թվականի այդ մեր ալիքը, միությունից էինք ուզում ազատվել, ստացվեց այնպես, որ խորհրդային միությունը փլուզվեց, հիմա շատերը ասում են, որ գաղութացումից ենք ուզում ազատվել, մի հատ կներեք ասեմ, նախ ինչքան է ցավալի, ես ես ասեմ 88 թվին ժողովրդի ճնշող մեծամասնությունը չէր ուզում սովետական միությունից ազատվել, ինքը ուզում էր Ղարաբաղը սովետական միության կազմում միանալ Հայաստանին, այլ հարց, որ իրենք տգետ էին, չէին հասկանում, որ այդ պրոցեսը սովետի քանդման պրոցես է, ես առիթ ունեցել եմ 2001 թիվներ, երբ էր հոդված գրեմ, ասեմ, արա, ձեր մասնակցությամբ ՆԱՏՕ-ն հաղթել է Սովետին Ղարաբաղյան շարժումով, եթե դուք դա չեք հասկացել այդ վաղ, անցել է 10 տարի, գոնե հիմա հասկացեք, հիմա դուք քանդել եք սովետական միությունը, փոխանակ ՆԱՏՕ-ին ասեք, մենք քո դաշնակիցն ենք, մեզ ռազմավարտ ու դրա դիմաց, ասենք Ղարաբաղի տեսքով կամ Նախիջևան, հելը գնացել եք այդ ում, որ օգտել եք հաղթի, գնացել եք ռուս պարտված ռուսի կողքը, ասում եք գիտես ինչ կա, իրա այս երկիրը մի փոք, այս թևը, այս ասի կարծումը մի հանի, շալվարը մի հանի, կոշիկը մի, արա ասում են գնայան, մեկ ասում է կանի սրան տպեմ մի հատ, ասում են չախբեր, ես էլ է դեր ունեցե սրան կրելուց, էլի այնքան անում, մինչև չափելախ են տալի, հիմա սա ինչի համար եմ ասում, Ղարաբաղյան շարժումը կարող է այդ վաղ մարդիկ, կարողա չէ, մեծամասնությունը չէր հասկանում, որ սովետ է քանդում, բայց մենք որ հասկանում ենք, մենք ասում ենք այդ անկախություն պետք է ետալ, Հայրիկյանը ասում էր առաջի հերթ, բոլորս էինք ասում իհարկե, բայց ինքն էր խորհրդանշում անկախությունը, հիմա այս սովետը քանդվել է, այս նրանք փոխանակ իրանց ռազմաբփայ ուզեն, ասել են գեր Ամերիկա, մենք դեր ենք խաղացել,
Ֆրանսիացի մեն չէ, ռուսից, բայց դրան հաղթել են, որ Ուկրաինան պոկեն, Վրաստանը պոկեն։ Էսի գրանցիացի մեն չէ հետ պոկում ռուսից։ Բա մենակ չէ կնստեն կասենար, էսի դեբիլ են։ Էս ազգը դեբիլ է։ Լավ, հիմա ինչ շարժում կբարձրանա։ Հիմա որ ասում եք նորից ապա գաղութացում, չէ, այդ նույնն է։ Մեր մտածելակերպն է եղել ստրկական 88-ին եւ 2022-ին։ Բան չի փոխվել այդ շերտի մոտ։ Փոփոխություն կա, որը ցավալիորեն շատ դանդաղ է, շատ, բայց մարդը 32 տարի ինքնիշխան լինի, անկախ ասենք 31 տարի է, ինքնիշխան 90 թվից ինքնիշխան լինի, պետական ծրագրեր, դպրոցական ծրագրեր կազմի ու 32 տարի սերունդ չկա, նա դա սիրակի, որ մարդը հասկանա անկախությունը ինչ է, ինչ զողությունների արժե տալ, հանուն պետականության պահպանման, հասկանում եք, կան դրանք ասում եք ընդդիմություն, ասում եք Ղարաբաղը բանա, թե գուս կարպիս այդ հարցեց, դեցել ասի, փոխանակասեն Հայաստանը պահենք, Ղարաբաղը կմնա, ասում է Ղարաբաղը որ ընկնի, Հայաստանը կընկնի, կամ Ղարաբաղը Հայաստանը, չէ, Հայաստանն է Ղարաբաղ, չեմ ասում, այդ ապուշ բան, այսինքն ամեն ինչ կարնշտեն, բան, մենակ մի հատ նորմալ անկախ պետականությունը չկարևոր են, ամեն ինչը բան է, դա համար սա ինչ եմ ասում, որ այս թեմաներով պետք է խոսվի, բայց մենք նա հետ գանք, մարդը անհատը, եթե չունի բարոյական արժի համակարգ, ինքը կհելնի ուրիշի հրանգով, կանչեն կասեն, արա չես ամ, արա դե ամոթ է էլի, մտնում են խանգարում, ամոթ է էլի, մեր արժանապատվությունը կպնում են, կամ էթում են սահման, կամ էլ հելում են ցույցի, է մի օր անցնում է, այդ ասողը չկա, հրանգը չի եկել, այդ մարդը ցույցի տեղից է հետմա տուն, ինչ ասես այդ ժողովրդին, ոտքի կանգնելու ենք թե չէ, դուք հայտի հարցնում եք, ես էլ ասում եմ, մինչև չհասկնան դա, որտեղ դժվար է ասել, մինչև մեր նման հակառուսներ ետևից չգան, հակասովետ ռուսներ, մենք հոսո ազգի դեմ չենք եղել, ռեժիմի դեմ ենք եղել, սովետում ասում են բոլորս հերես էլ, հարիկյան էլ, ես սաղսել ռուս ընկերներ ունեցել ենք, ու հարգել ենք անհատապես, դե ռուսի դեմ չեք դուք, մենք ռուսական իմպերիայի դեմ ենք, մինչև ժողովուրդը չհասկանա դա, մինչև քանի եթե մա կոմսոմոլների ու ես իմ կոմել պարտկոմների հետևից, ես ալնելու, ինչ ասես, շնորհակալություն, ես էլ շնորհակալ եմ, շատ վրդովված եք, իրավիճակն է այդպես, օրերն են այդպես, ինչպես հաղորդումից առաջ ասեցի, Հայաստանի ճակատագիրը այս օրերին վճռվում է, կարևոր օրեր են, համաձայն եք, թե ընթացիկ օրեր են, վճռական օրեր են, թե չէ, մենք գիտակցում ենք, այո, աշխարհը շանս է տալիս, բայց այդ շանսը երկար չի լինելու, բայց մենք գիտակցում ենք պահի կարևորությունը, թե մենք համար ընթացիկ, սենց, չէ, այս ազգը 1000 տարի ապրել առանց հայրենիք, ոչ էլ ոչ չի զգացել դրանից, բացի փոքրական։ Ոչ մի ասեք, այդ որ ասում մեր 1000-ը երազանքը սուտ են ասում։ Եկալեք դաշնակցության պատմությունը նայեք, այդ մարդիկ ասում են, չեն ուզել, ասում են ֆեդերացիոնը Թուրքիայի կազմում, ֆեդերացիոնը Ռուսաստանի կազմում։ Նոր թեմա չենք բացում, շնորհակալություն այսօրվա զրույցի համար, գուցե էլի գուցե խախանդվի ամեն ինչ, շատ լավ լինի եւ մենք խոսենք արժե համակարգ։ Իրանք էլ են ձեզպես ասում են, չէ դժվար թուրքը խփի, չէ դժվար արդեն ինչ կար պրծավ, չէ ինչքան այտենց մտածել գուցե խախանդվի, չկա, չի ավարտվել փուլը, բախեմ ասեմ, Պուտինի պլանը չի ավարտվել, էլ ոնց կխախանդվի, խախանդվելու մի հատ ձև կա, որ այս սրանք այդ կագեբեի պետը, այդ մի դավաճան վեկալի Նիկոլին ու շտամպետին քցի կագեբեի պատվալ, հելի հայտարի, որ իրանք, ես ձեզ ասեմ, այդ ինչ որ ես հիմա ասեցի, դա ապացուցելի չի, դա ակնհայտ է, ինքը պարտավոր ասեք, պատկերացրեք, ես հելեմ մի հատ, հելեմ Թշնամու օկտին, այդ Թշնամու հետ համագործակց, Թշնամու օկտին համագործակցությունն է շտաբի պետի ասածը, եւ Նիկոլի ասածը, այսօր ես հելեմ մի հատ դավաճանական խոսք ասեմ, հո մեկը չի ասելու կագեբեի պետին, ասի հանձնարում եմ Շանթին բռնի, ինքը քնիչը ֆունկցիան վեկալելու է, կամ ոստիկանը գալու է իմ հետևից առանց որևէ հրահանգի, հիմա ես զգուշացնեմ այդ Աբազյանը ինչա, ես ասում եմ մարդիկ հելել են բաց այդ Թշնամու օկտին են ծառայել հրապարակային 8 միլիարդի առաջ, թուրքը պատերազմը սկսել է, իրանք ասել են պատերազմ չի, ագրես մի պատժամիջոցի տակ գցեք եւ ագրեսոր մի ճանաչեք ադրբեջանցուն, դա արելա Նիկոլ Փաշինյանը վարչապետ եւ Հայաստանի շտաբպետը, կագեբեի պետ, դու դա լսել ես, արդեն ավտոմատ մտի քրեական գործ հարուցես Թշնամու օկտին ծառայություն մատուցելու մեղադրանքով, շնորհակալություն կրկին անգամ, շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր մեր զրույցին եւ լսում էր Շանթ Հարությունյանին, ցեղակրոն կուսակցության առաջնորդին, սուրցը վարում էր Գարանե Առաքելյանը, բարին ընձեզ։